Պատերազմից աչք չբացող Սիրիայում նորից կարող է ռազմական գործողությունների կրակ բռնկվել։ Էրդողանը սպառնում է, ամեն ժոպե կարող է լայնածավալ հարձակում սկսել Սիրիայի հյուսիսում, իբր Թուրքիայի սահմանների մոտ ահաբեկիչների որջը վերացնելու համար։ Թուրքիայի նախագահը մտադիր է սիրիական տարածքների հաշվին անվտանգության գոտի ստեղծել իր երկրի սահմանների շուրջ ու լուծել քրդական հարցը։ Սիրիայի նախագահը կասկած չունի, իր բանակն ու ժողովուրդը պատրաստ են հետ մղել թուրքական բանակի ցանկացած հարցակում։ Երկու տարի առաջ սիրիական բանակը կարողացել է ոչնչացնել թուրքական թիրախները, որոնք հայտնվել էին սիրիական տարածքում։ Հիմա էլ նույնը կլինի։ Իհարկե այնքան, որքան մեր ռազմական ներուժը թույլ կտա։ Ժողովրդական դիմադրություն է լինելու։ Ավելի քան 10 տարի պատերազմելուց հետո, թե որքան է հիմա սիրիական բանակի ներուժը հարձակումներին դիմակայելու համար, Ասադը չի մանրամասնել։ Երեք Թուրքիան առաջին քայլերը հալեպում է արել, արկակոծելով սիրիական 16 բնակավայր։ Թուրքական կողմը ավելի քան 450 արկ է նետել Հալեպի ուղությամբ։ Զոհերի մասին տվյալներ չկան, բայց մարդիկ նյութական վնասներ են կրել։ Բազմաթիվ փորձագետներ պնդում են, որ Անկարան փորձում է օգտվել ռուս-ուկրաինական ճգնաժամից ու լուծել Սիրիայի տարածքում իրեն անհանգստացնող բոլոր խնդիրները։ Մինչև Հալեպի վրա հարձակումը թուրքական լրատվամիջոցները գրում էին, որ Մոսկվան հավանություն չի տվել Սիրիայում մարտական գործողություններ սկսելու Էրդողանի ծրագրին։ Վարկած կա, որ Անկարան Մոսկվայի հետ բանակցություններից հետո չհարձակվեց սիրիական Հասաքա, Ռաքա և Դեյրզոր շրջանների վրա։ Հիմա այդ երեք շրջաններում Դաշնությունը ուժեղացրել է հսկողությունը։ Սիրիայի նախագահի կարծիքով ռուս-ուկրաինական պատերազմում ցանկացած հաջողություն կբալանսավորի աշխարհում խախտված հավասարակշռությունը։ Իսկ Դաշնակցի հաղթանակը ստասադի դրական ազդեցություն կունենա Սիրիայի վրա։ Ռուսաստանը կարող ենք դիտարկել երկու տեսանկյունից, որպես Դաշնակից, որը եթե հաղթում է պատերազմում, իր քաղաքական դիրքը միջազգային ասպարեզում ամրապնդվում է, դա մեզ ձեռնտու է, իսկ մեկ այլ տեսանկյունից կարելի է ասել, որ Ռուսաստանի ուժը այսօր օգնում է վերադարձնել միջազգային խախտված հավասարակշռությունը։ Ասադի խոսքով միջազգային բալանսի խախտումն առաջին հերթին իրենց մաշկի վրա են զգում փոքր պետությունները, այդ թվում Սիրիան։ Հասմիկ Սերոփյան, Հայլուր։